Ձեռնարկվեն իհարկե մասամբ լուծելու է ներքին լեգիտիմության հարցը, բայց գիտենք, որ լեգիտիմությունը շատ ընդգրկուն կատեգորիա է եւ բացի ներքին բաղադրիչից ունի նաեւ արտաքին բաղադրիչ, դա այն է, որ մենք որպես պետություն պարտավորություններ ունենք ստանձնել ձեռնախորհրդի, նրա վեհաժողովի եւ փորձագիտական ամենահեղինակավոր կառույցի Վենետիկի հանձնաժողովի առաջ։ Երեք վարչապետի խոսքից ես խորապես համոզվեցի, որ Հայաստանի իշխանությունները չեն պատրաստվում հանրակրթային նախագիծ ուղարկել Վենետիկի հանձնաժողովի փորձագիտությանը, իսկ այն նշանակում է, որ հանրակրթի միջազգային լեգիտիմությունը կամ արտաքին լեգիտիմությունը կասկածի տակ է դրվում։ Հավատացնում եմ, որ Եվրոպայի խորհրդանական վեհաժողովը այս փաստը չի անտեսելու եւ ցավոք սրտի այլ առիթներով սա օգտագործվելու է Հայաստանի դեմ։ Ամենայն դեպս մեկ ամսվա ընթացքում մենք ունենք համազեկուցողների երկու հայտարարություն, մենք ունենք Վենետիկի հանձնաժողովի հայտարարություն եւ ես չեմ կարծում, որ Եվրախորհուրդը դրական է նայելու այն համատեքստին, որ Հայաստանի իշխանությունը որոշում է կայացնել նախագիծը չուղարկել միջազգային փորձագիտություն։ Իմ համար անհասկանալի է, որ իշխանության ներկայացուցիչները ցավոք վարչապետի գլխավորության գերադասում են այս փուլում քիչ կոպիտ ասեմ հաշիվներ մաքրել Վենետիկի հանձնաժողովի հետ նախկինում իր որդեգրած կեցվածքի համար։ Սա մեկ